Հայաստանում հանրային մեծ ուշադրության է արժանացել Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարությունը կապված Արցախյան երկրորդ պատերազմի հրադադարի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության տարելիցի հետ։ Հանրային մեծ հետաքրքրությունն անշուշտ ունի հիմքեր, քանի որ այդ հայտարարության մեջ Ռուսաստանի արտգործնախարարությունը շոշափում է մի շարք հարցեր, որոնք անցնող մեկ տարվա ընթացքում եղել են հայաստանյան ներքին հասարակական քաղաքական կյանքի ամենաքննարկվող թեմաները։ Կառույցը հայտարարում է, որ Մոսկվան չի հավակնում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև միջնորդական բացառիկ իրավունքի կամ կարգավիճակի։ Հայտարարության մեջ նշվող այդ հանգամանքը անկեղծ է, Ռուսաստանն իսկապես չի հավակնում բացառիկ կարգավիճակի եւ իրավունքի, թե հավակնում է, պարզապես այդ հավակնությունը իրացնելը այդքան էլ դյուրին չէ։ Ըստ այդմ նպատակահարմար է առնվազն քարոշական միջանկյալ հանգրվանում հերքել այդպիսի հավակնությունը։ Հետագայում դրա իրացմանը միտված ռազմավարական աշխատանքի թեկուզ համեմատական հարմարավետությունը բարձրացնելու համար։ Մյուս կողմից, ըստ քաղաքագետ Հակոբ Բադալյանի, Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարության այդ դրույթը անկասկած ենթակա չէ մի արժեք մեկնաբանության, որովհետև իրավիճակն ինքնին մի արժեք չէ, թե ռեգիոնալ, թե ավելի լայն միջազգային իմաստով։ Չենք կարող բացառել եւ այն, որ Ռուսաստանը խոսելով բացառիկ միջնորդական կարգավիճակի չհավակնելու մասին, ակնարկում է Մինսկի խմբի մյուս երկու համանախագահներին, որ ակնկալում է ընդամենը նոր ստատուս-քվոյում իր դերի լեգիտիմություն այդ միջնորդական ձևաչափում, որտեղ կա 3 միջնորդ՝ Ռուսաստան, ԱՄՆ, Ֆրանսիա։ Վաղուց ենք խոսել այն մասին, որ Մոսկվայի համար խաղապահների մանդատի առումով բուն խնդիրը գուցե նույնիսկ Ադրբեջանը չէ, այլ հենց Մինսկի խմբի մյուս համանախագահները։ Եթե Մոսկվան հասնի քաղաքական համաձայնության, որի շնորհիվ ԱՄՆ եւ Ֆրանսիան կճանաչեն խաղապահ մանդատն Արցախում, ապա խոշոր հաշվով դա առավել լայն եւ հուսալի երաշխիք է, քան Ադրբեջանի որևէ ստորագրություն։ Ընդ որում հատկանշական է, որ խոսելով բացառիկ միջնորդության չհավակնելու մասին, Ռուսաստանը խոսում է միջազգային հանրության ջանքը ներդնելու պատրաստակամության մասին։ Այդ հանգամանքը հետաքրքիր է նրանով, որ չի խոսվում ռեգիոնալ դերակատարների տրամաչափով։ Այլ կերպ ասած, ակնարկը անկասկած ուղղված է հենց Մինսկի խմբի համանախագահությանը։ Հետաքրքրություն առաջացրած հանգամանքները իհարկե մի քանիսն են, սակայն մյուս ընդգծվածը թերևս այն հատվածն է, որ վերաբերում է Արցախը Ադրբեջանին հանձնելու և Հայաստանը պրոտեկտորատի վերածելու մեղադրանքներին։ Ռուսաստանի հայտարարության մեջ նշվում է, որ անցնող մեկ տարին ցույց տվեց, որ անհիմն են սոցցանցերում և ինտերնետային կայքերում հրապարակվող մեղադրանքները, թե Ռուսաստանի նպատակն Արցախը Ադրբեջանին հանձնելն ու Հայաստանը պրոտեկտորատի վերածելն է։ Առաջին հարցը, որ առաջանում է, թե այդ ինչու է Ռուսաստանի արտգործնախարարությունը մեկ տարի անց այդքան զգայուն հայկական սոցցանցի եւ համացանցային լրատվամիջոցներում հրապարակումների հանդեպ, հատկապես երբ դրանք նոր չեն բոլորովին եւ եղել են նաեւ պատերազմից առաջ, հեղափոխությունից առաջ։ Այստեղ սակայն խոսակցության հասցեատերը թերևս դարձյալ հայ ժողովուրդը կամ Հայաստանի հանրությունը չէ, այլ Մինսկի խմբի մյուս համանախագահները, որոնք խոսում են հակամարտությունը կարգավորված չլինելու եւ կարգավիճակի հարցի բաց լինելու մասին։ Մեծ հաշվով հայտարարությունը Մինսկի խմբի մյուս եռանախագահների առաջարկի փաթեթ է, որի կապակցությամբ անշուշտ հետաքրքիր է լինելու, թե տարելիցի առիթով ինչ պաշտոնական արձագանքներ կլինեն ԱՄՆ-ից ու Ֆրանսիայից, եւ դրանք որքանով կպարունակեն անուղակի պատասխան Ռուսաստանի առաջարկին։ Ըստ ամենայնի, բոլորովին պատահական չէ, որ Ռուսաստանի հայտարարությունը եղել է նոյեմբերի 9-ից շատ օրեր առաջ։ Պատերազմում պարտված մարդկային եւ տարածքային կորուստներ կրած պետության համար ներքաղաքական թեժությունը, սոցիալ-հոգեբանական վայրի վերումները տխուր եւ ցավագին օրինաչափություն են։ Այդպիսի երկրում զարմանալի չէ, որ ներքաղաքական պայքարը կարող է ուղեկցվել ստով, կեղծիքով, իրականության նենգափոխումով, գույներ խտացնելով, հաճախ անգամ հակառակորդի քարոշական հնարքները ներքաղաքական դաշտում սեփական մրցակցի կամ հակառակորդի վրա կիրառելով։ Այդ ամենը երբեք չի կարող համարվել օգտակար ու արդյունավետ, սակայն այդ ամենը զգալիորեն օբյեկտիվ է եւ մաղվելու համար պահանջում է շատ ջանք ու ժամանակ։ Կամի բան սակայն, որը ոչ միայն չի կարող համարվել օբյեկտիվ, այլ միանգամայն կարող է դիտվել ազգային անվտանգության լրջագույն սպառնալիք։ Խոսքն այն մասին է, որ ներքաղաքական պայքար ասվածը կարող է կառուցվել պետության չգոյության, Հայաստան անունով պետության այլևս չլինելու եւ այդ կարգի կարգախոսների քարոշչական հենակետերի վրա։ Ընդ որում, դա կարող են անել ընդդիմադիր դիրքավորում ունեցող տարբեր ուժեր
Եթե այդ ուժերին ներսում չի կապում ոչինչ, ապա կապող ընդհանուր բանկադրսում, որտեղ հայկական սուբյեկտությունն անցանկալի թիրախ է, որ պետք է խոցել որքան հնարավոր է շատ եւ դիպուկ, նշում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Գործող իշխանության հետ քաղաքական պայքարն իրենց խնդիրն է։ Կարող են պայքարել, կարող են ատել, սիրել, գործակցել, մերժել, անել ինչ կգտնեն նպատակահարմար։ Ամբողջ հարցնային է, սակայն, որ այդ ամենում չպետք է թիրախ դառնա պետականության հանրային գիտակցումն ու պետության գաղափարը։ Որևէ օբյեկտիվ թե սուբյեկտիվ ներքաղաքական պայքար չպետք է թիրախավորի պետությունը։ Հայաստանը պատերազմում պարտված կորուստներ ունեցած բարդ ռազմաքաղաքական վիճակում գտնվող, բայց պետություն է, ոչ թե պետականությունից զրկված միավոր։ Հայաստանը պետություն է, եւ եղած բարդագույն վիճակում որևէ խնդիր լուծելու համար ամենակարևորը հենց պետություն ունենալու հանրային զգացումի առկայությունն է։ Միայն այդ հանրությունն է ի վիճակի ոտքի կանգնել, վերականգնվել եւ արդյունավետ ու սթափ լուծել թե ներքին, թե արտաքին խնդիրները։ Իմ կյանքի վերջին 30 տարիների հեղափոխական պայքարի փորձը բերել է մի հետևության. հեղափոխություն անելու համար պետք է ունենալ ժողովրդի գոնե 10%-ի աջակցությունը։ Հիմա իրենք ընտրություններին 21% զուտ փողով են հավաքել, որևէ մեկը նվիրյալ չէ։ Ուստի նրանք հաջողել չեն կարող, նման տեսակետ է հայտնում ՀԱԿ վարչության անդամ Վարդան Մալխասյանը, անդրադառնալով այսօրվա ընդդիմության նախաձեռնացույցին։ Մալխասյանի խոսքերով նրանք այդպես էլ ժողովրդի շունչը չհասկացան։ Իրենք ընդհանրապես չկարողացան հասկանալ ժողովրդի մղումները։ Հակառակը, իրենք էլ սկսեցին ժողովրդին ատել։ Հիմա դուրս են եկել ցույցի, իրենք ինչ աջակիցներ ունեն։ Իմ կարծիքով հերթական անգամ զբաղված են ինքնախապեությամբ։ Ինքնախապեությունը շատ նենգ բան է։ Լավ է ճշմարտության աչքերին նայել, որևէ բան ինքներս մեզանից ու ուրիշների չթաքցնենք։ Համոզված եմ, որ նրանք ի սկզբանե ծախողված են, քանի որ չունեն ժողովրդի մեծ մասի աջակցությունը։ Մալխասյանի դիտարկմամբ ընդդիմությանը թվում է, թե պատերազմի ու մնացած արհավիքների հետևանքով, քանի որ ժողովուրդը տառապել է, կորցրել է նաև հիշողությունը։ Բայց եթե նույնիսկ կորցրած էլ լինեն հիշողությունը, ապա շատ չնչին մասը։ Ժողովուրդը շատ լավ հիշում է, թե իրենց իշխանության տարիներին ինչեր է տեղի ունեցել իրենց ու երկրի գլխին։ Ինչքան ուզել խփել են, ինչ ուզել արել են, իրենց հաշվեհարդարները, կողոպուտը, հարստահարումները, ցոփ ու շվայտ կյանքը ոչ ոք չի մոռացել։ Մեղքերն իրենց վրայից չեն մաքրել, ելելու ճշմարտությունից են խոսում։ Վարդան Մալխասյանի կարծիքով սրա մեջ մեծ մեղավորություն ունի նաև Նիկոլ Փաշինյանն ու իր իշխանությունը, քանի որ նախկին համակարգին ճիշտ գնահատական չի տվել։ Ժողովրդի մի զգալի մաս, այո, Փաշինյանից հիասթափվել է, բայց իրենց հաստատ չի միանա, եզրափակեց նա։